Հայաստանում գլուխ են բարձրացնում ռևանշիստական ուժերը, դա ոչ միայն մարգինալ քաղաքական տարեզն են, այլև Հայաստանի ներկայիս իշխանություններն են ապրում նույն մտքերով ու երազանքներով, հայտարել է Ադրբեջանի նախագահը, ելույթ ունենալով այդ երկրի 7-րդ գումարման Միլիմեջլիսի առաջին նիստում։ Երևանը ակնկալում է շարունակել Փարիզի հետ համատեղ ջանքերը տարածաշրջանում կայուն խաղաղություն հաստատելու ուղղությամբ, իսկ Բաքուն Օտտավային մեղադրում է կողմնակալության մեջ։ Մայրաքաղաքում այսօր մեկնարկել է Եվրամիությանն ընդհամակցելու հարցով Հայաստանում հանրաքվե անցկացնելու գործընթացով հանդես եկող նախաձեռնության հեղինակների Եվրաքվեի ստորագրահավաքի քարոզարշավը։ Միջին Միջանցք, Եվրամիություն, Կենտրոնական Ասիա հաղորդակցային ուղիներն ու տերությունների դերը, հնդկական Observer Research Foundation-ը ծավալուն հետազոտություն է հրապարակել Միջին Միջանցքի Եվրամիություն, Կենտրոնական Ասիա առևտրային կապի վերականգնման մասին։ Ականատեսնենք Ռուսաստանից Հայաստանի ռազմավարական շրջադարձին դեպի արևմուտք, Հայաստանի աշխարհակահաղաղական ընտրությունը ԱՄՆ-ի նախընտրական քարոզարշավի վճռորոշ փուլում, ամերիկաբնակ հայազգի փորձագետների ուշագրավ հոդվածը։ Բարի օր, դուք դիտում եք առաջին դերատվականը, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, ուղիղ եթերում մեկնարկում ենք մինչ այս պահը տեղի ունեցած կարևոր իրադարձությունների քննարկումը։ Եվ այսպես, Հայաստանում գլուխ են բարձրացնում ռևանշիստական ուժերը, դա ոչ միայն մարգինալ քաղաքական տարեզն են, այլև Հայաստանի ներկայիս իշխանություններն են ապրում նույն մտքերով ու երազանքներով, հայտարարել է Բաքվի բռնապետ Իլհամ Ալիևը, ելույթ ունենալով այդ երկրի 7-րդ գումարման Միլիմեջլիսի առաջին նիստում։ Ըստ Ալիևի, Հայաստանը չի ցանկանում հաշտվել Ղարաբաղյան երկրորդ պատերազմի արդյունքների հետ և դրա մասին է վկայում ԵԱՀԿ Մինսկի խմբի ֆորմալ պահպանումը առ այսօր, որը ոչ մի գործառնական նշանակություն չունի, ասում է նա։ Նա նաև նշել է, որ արտաքին շրջանակները չկարողանալով մարսել Ադրբեջանի հաղթանակը, նոր ծրագրեր են մշակում այդ երկրի դեմ։ Ընդգծելով, որ դրա մասին են վկայում ստացված տեղեկատվությունը, Ալիևը ասել է, հենց դա է մեր դեմ իրականացվող մեդիա արշավի նպատակը, սևացնող զրպարտչական քարոզարշավը։ Այս թեման օրակարգում պահենք ու ապրենք այն հույսով, որ եթե Ադրբեջանը երբևէ սայթաքի, թուլանա, նորից կեղտոտ գործեր սկսեն մեր դեմ։ Այսինքն սա պետք է իմանանք։ Սա գիտեն Ադրբեջանի իշխանությունները, պետք է իմանան նաև հանրությունը, դրա համար մենք չենք կարող թուլանալ, նշել է նա։ Իլհամ Ալիևի խոսքով Ադրբեջանի թիվ 1 խնդիրը երկրի ռազմական ուժի ավելացումն է։ Չնայած այն հանգամանքին, որ Ղարաբաղյան երկրորդ պատերազմն անցյալում է մնացել, սակայն ինչպես աշխարհում տեղի ունեցող գործընթացները, այնպես էլ Ադրբեջանի շուրջը հակամարտությունների, պատերազմների, նոր օջախների ի հայտ գալն ու լարվածության աճը, նաև Հայաստանի ռևանշիստական միտումները մեզ ստիպում են անընդհատ ուշադրություն դարձնել այս ոլորտին, ասել է նա։ Նշելով, որ երկրի առջև ծառացած խնդիրներից է նաև Ղարաբաղի վերականգնումը, Ադրբեջանի նախագահը հավելել է, եթե մենք քիչ ուշադրություն դարձնենք ռազմական ոլորտին և չապահովենք դրա համար հատկացվող միջոցների պատշաճ մակարդակը, ապա գայում կարող ենք խնդիրների առաջ կանգնել, նշել է նա։ Այսպես, խորհրդանի ելույթում Ալիևը ասել է, որ Ադրբեջանը կարողացել է ամբողջ աշխարհին ստիպել, որ ընդունի 44-օրյա պատերազմի և իբր թե հակահաբեկչական գործողության արդյունքները։ Ադրբեջանի նախագահը փաստացի դիրքավորվում է միջազգային քաղաքականության այն ճամբարում, որ նախապատվությունը տալիս է ոչ թե միջազգային իրավունքին, այլ ուժի պարտադրանքին։ Որոշակի առումով Ալիևը մարտահրավեր է նետում Հայաստանի քաղաքական ուժերին, ակնարկելով, որ նախազգուշական քայլեր է ձեռնարկում, որպեսզի բացառի իր բարերով ասած ռևանշիստական պատերազմի հնարավոր հետևանքները։ Ալիևի հայտարարության իրական հասցեատեր, այնուամենայնիվ, ադրբեջանական հանրությունն է։ Նա հասկացնում է, որ ոչ ոք սոցիալական բարեկեցության ակնկալիքներ չպետք է ունենա, որովհետև պատերազմի սպառնալիքը լիովին հաղթահարված չէ։ Ինչ պատերազմի է նախապատրաստվում Իլհամ Ալիևը, Ադրբեջանի շուրջ ինչ խմորումների մասին է նա ակնարկում։ Հայ-ադրբեջանական կարգավորման հիմք համարելով ինքնիշխանության, տարածքային ամբողջականության, միջազգային իրավունքի նորմերի հանդեպ հարգանքի անձեռնմխելիությունը, Թուրքիայի նախագահը ինչ է հասցեագրում Իլհամ Ալիևին, իսկ գուցե դա է դերաբաշխումը։ Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը շնորհավորել է Ժան-Նոել Բարոին, Ֆրանսիայի արտգործնախարար նշանակվելու կապակցությամբ։ Ես անհամբեր սպասում եմ նրա հետ աշխատելուն, ամրապնդելու Հայաստանի և Ֆրանսիայի միջև բարեկամությունը, ինչպես նաև շարունակելու համատեղ ջանքերը մեր տարածաշրջանում արդար և կայուն խաղաղություն հաստատելու համար, X-ում գրել է Միրզոյանը։
Հայաստանը ողջունում է սեպտեմբերի 22-ին Նյու Յորքում ՄԱԿ-ի կենտրոնականում հանուն ապագայի դաշնագրի ընդունումը։ Հաշվի առնելով համաշխարհային եւ տարածաշրջանային մակարդակում առկա մարտահրավերները, Հայաստանը իր ներդրումն է ունեցել դաշնագրում այնպիսի հանձնարարությունների արտացոլման գործում, ինչպիսիք են միջազգային մարդասիրական իրավունքի խախտումների, ցեղասպանության եւ մարդկության դեմ հանցագործությունների համար անպատժելիությունը վերջ դնելը, ինչպես նաեւ ապելյուցիան խոսքի եւ ապատեղեկատվության դեմ պայքարը։ Մենք բարձրենք գնահատում այս ուղղությամբ մեր գործընկերների հետ ծերտ փոխգործակցությունը։ Հայաստանը կիսում է դիմակայուն, առավել ներառական եւ կայուն ապագայի տեսլականը, նշվում է Հայաստանի արտգործնախարարության տարածած հաղորդագրությունում։ Կանադայի երթակին գործերի նախարարը կրկին զբաղված է փաստերի մանիպուլյացիայով եւ խեղաթյուրմամբ, հայտարարում է Ադրբեջանի արտգործնախարարության խոսնակ Այհան Հաջիզադեն, արձագանքելով Կանադայի արտգործնախարարի երեկվա ուղերձին Լեռնային Ղարաբաղում Ադրբեջանի ռազմական գործողությունների տարելիցի կապակցությամբ։ Ադրբեջանի արտաքին քաղաքական գերատեսչության ներկայացուցիչը խստորեն դատապարտել է կանադացի արտգործնախարարի հայտարարությունը եւ նրան կողմնակալության մեջ մեղադրել։ Կանադացի նախարարը երբեք աջակցություն կամ հետաքրքրություն չի ցուցաբերել Ադրբեջանի նախկինում օկուպացված տարածքներից մոտ 1 միլիոն բռնի տեղահանվածների իրավունքների նկատմամբ, իսկ տարածաշրջանում հումանիտար ճգնաժամի մասին հայտարարությունները միայն վկայում են Ադրբեջանի նկատմամբ Կանադայի բացահայտ կողմնակալության մասին, հայտարարել է Հաջիզադեն։ Նա հավելել է, Կանադան բարոյական իրավունք չունի քարոզելու, թե ինչպես տարածաշրջանում խաղաղություն և անվտանգություն հաստատել։ Նման սադրիչ և կողմնակալ հայտարարությունները ոչ այլ ինչ են, քան խոչընդոտ տարածաշրջանի հետագա զարգացման և առաջընթացի համար, նշել է նա։ Լեռնային Ղարաբաղում Ադրբեջանի ռազմական գործողությունների տարելիցի կապակցությամբ իր ուղերձում հիշեցնեմ, Կանադայի արտգործնախարար Մելանի Ժոլին շեշտել է, որ 1 տարի առաջ տեղի ունեցած գործողությունների հետևանքով ավելի քան 100 000 խաղաղ բնակիչներ, այդ թվում 30 000 երեխաներ բռնի տեղահանվեցին Հայաստան։ Նա նաև նշել է, որ Ադրբեջանի ռազմական գործողությունները արդարացված չէին։ Ժոլին ասել է, որ Կանադան կոչ է անում եւ շարունակում է աջակցել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև համապարփակ խաղաղության պայմանագրի կնքման ուղված բովանդակալից բանակցություններին։ Ընդգծելով, որ Կանադան բազմիցս կոչ է արել անվերապահորեն ազատ արձակել Ղարաբաղյան երկրորդ պատերազմի ժամանակ գերեվարված բոլոր հայերին, Ժոլին շեշտել է, որ շարունակում են կոչ անել ազատ արձակել նաև Ադրբեջանի կողմից կամայականորեն ձերբակալված բոլոր էթնիկ հայերին։ Անցած 2-3 օրերին Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունը նույն կաղապարով հեղինակած տեքստեր է տարածում եւ հակադարձում այն պետություններին, միջազգային կառույցներին, նույնիսկ առանձին երկրների խորհրդարանականների, որոնք Լեռնային Ղարաբաղում անցյալ տարվա իրադարձությունները գնահատում են օկուպացիա եւ էթնիկ զտում։ Նույնաբովանդակ հայտարարություն տարածել է Հայաստանի արտգործնախարարությունը եւ ամենայն հավանականությամբ մեր դիվանագիտական կորպուսի աշխատանքի արդյունք է նաեւ, ասենք, Նիդերլանդների խորհրդարանի հայտարարությունը։ Նման գնահատականների էֆեկտը ոչ այնքան տվյալ պահի ազդեցությունն է, այլ թե ինչ հնարավոր գործընթացներ կարող են բխել պատմաքաղաքական երևույթի այդ ընկալումից։ Բաքուն հակադարձում է, որ իրականացվել է իբր հակահաբեկչական սահմանափակ գործողություն, որի ընթացքում քաղաքացիական օբյեկտները եւ բնակչությունը իբր չի թիրախավորվել։ Ալիևը պնդում է, որ Լեռնային Ղարաբաղի նկատմամբ լիակատար սուվերենության հաստատումը լիովին համապատասխանում է միջազգային իրավունքին ու արդարությանը։ Ինչ նկատի ունի նա արդարություն ասելիս։ Մեկնաբանում է արտգործնախարարությունը, նկատել տալով, որ առաջին Ղարաբաղյան պատերազմում 1 միլիոն ադրբեջանցի տեղահանվել է։ Այսինքն, Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության բռնատեղահանությունը արդարացի պատասխան է ըստ նրանց։ Այս իրավիճակում չափազանց կարևոր է Ստեփանակերտի քաղաքական գնահատականը, որ այդպես էլ չի ձևակերպվում և չի հրապարակայնեցվում։ Միջազգային գնահատականները կառուցված են Ադրբեջան-Լեռնային Ղարաբաղ հարաբերությունների սկզբունքով, ինչը բխում է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 1993 թվականի 4 բանաձևերի իրավական սահմանումից, որ կա Ադրբեջանի Լեռնային Ղարաբաղի ռեգիոն, որի կարգավիճակը պետք է որոշվի ռազմական գործողություններին վերջ տալու, հետևանքների հաղթահարման և քաղաքական բարակցությունների միջոցով։ Այս սուբյեկտության տերը Հայաստանը չէ, Լեռնային Ղարաբաղն է, իդեմս ընտրված ներկայացուցիչների, որոնց 1 տարի տևող լռությունը, Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված բնակչության իրավունքների պաշտպանությունը Երևանին հասցեագրող առանձին հայտարարությունները պարզապես մաշեցնում են խնդրի միջազգային աջակցության վերջին ռեսուրսները։ Միջազգային իրավունքը սահմանում է, որ ինքնորոշման իրավունքն իրացվում է առանց արտաքին միջամտության։ Հայաստանի որևէ միջամտություն դիտվում է Ադրբեջանի տարածքային ամբողջականության և ինքնիշխանության դեմ ոտնձգություն։ Եթե Հայաստանի միջամտությամբ հնարավոր լինել իրականացնել Արցախ պրոյեկտը, ապա բանը չէր հասնի 44-օրյա պատերազմի։ Ստեփանակերտը պարտավոր է դուրս գալ Հայաստանի ներքաղաքական կյանքի դերակատարությունից ու ստանձնել Լեռնային Ղարաբաղի սուբյեկտության հաստատման պատասխանատվությունը։
Եվ այժմ զրուցելու եմ քաղաքագետ Արմեն Վարդանյանի հետ։ Բարի ձեզ։ Բարի ձեզ։ Պարոն Վարդանյան, սկսենք Ալիևի հայտարարություններից, որոնք նա անում է Մեջլիսում։ Նախ նրանից, թե ինչու են արվում այս հայտարարությունները։ Այս հայտարարությունները չափազանց ուշագրավ են մի քանի առումով եւ առաջին հերթին պետք է ասեմ, որ Ալիևը բազմիցս այս 4 տարիների ընթացքում ենթագիտակցական մակարդակով ցույց է տվել իր վախերը Հայաստանի, այսպես ասած, ռևանշիզմի նկատմամբ։ Սա առաջին հայտարարություն չէ այդ առումով, 21 թվականին էլ, 22 թվականին նա մի քանի անգամ էլ ասել է, որ հանկարծ մտնելով չանցնեին ռազմական ճանապարհով հետ բերեք Ղարաբաղ, նույնիսկ նախորդ տարվա սեպտեմբերի 19-ի իրադարձություններից առաջ, եւ հիմա էլ պաստորեն կրկնում է այս թեզը, եւ սա ցույց է տալիս, որ Ալիևը ունի վախեր իրականում, բայց այստեղ այս հայտարարության մեջ ուշագրավը այլ, այսպես ասեմ, ենթատեքստերն են։ Տեսեք, Հայաստանի ընդդիմությունը իշխանությունների մեղադրում է, որ Ղարաբաղի հարցը մոռացել են, Ղարաբաղը մոռացել են, ամեն կերպ փորձում են գնալ իշխանության, բայց մենք տեսնում ենք, որ Ալիևը այս հայտարարությամբ նաև ասում է, որ Հայաստանի ներկայիս իշխանությունն էլ է այդպիսի ռևանշիստական գաղափարներ, երազանքներ ունի, այդպիսի հույսեր է տածում, եւ սա ցույց է տալիս, որ այս խնդրին Հայաստանում եւ Ադրբեջանը տարբեր կերպ են նայում եւ ընկալումները տարբեր են։ Միգուցե Հայաստանի ընդդիմությունը դառնում է քաղաքական նպատակների, քաղաքական կոնյուկտուրայից ելնելով, բայց տեսնում ենք, որ Ադրբեջանի իշխանությունը նաեւ Նիկոլ Փաշինյանից է վախ տեսնում, այս իշխանությունից է վախ տեսնում, եւ Ալիևը հատուկ շեշտեց այսօր, որ Հայաստանի ներկայիս իշխանությունն էլ ամեն կերպ փորձում է ռևանշիստական ճանապարհով հետ բերել հողերը, եւ ասաց, որ որևէ կերպ իրենք չպետք է թուլանան, չպետք է իրենց գոնությունը կորսեն։ Սա նաեւ բացի սրանից, որ ինքը իր ենթագիտակցական մակարդակով իր վախերն է ցտալի, նաեւ նպատակ ունի հասարակությանը կոնսոլիդացնել իր շուրջը։ Բռնապետական ռեժիմները, սա բռնապետական ռեժիմներին բնորոշ վարքագիծ է, ցանկացած բռնապետական ռեժիմ փորձում է ունենալ արտաքին թշնամի, որպեսզի հասարակությանը իր շուրջը կոնսոլիդացնի, որպեսզի որևէ մեկը դուրս չգա երկրի իշխանության դեմ, հեղաշրջում, հեղափոխություն չանի, իշխանափոխություն չանի, եւ սա տարածված հնարք է, որը որ օգտագործում են բոլոր բռնապետերը։ Լավ, այդ դեպքում հասկանանք, հա, ադրբեջանական այդ, այսպես ասած, վախի աղբյուրը ինչպես է դրսևորվում։ Դա Հայաստանի սպառազինության նոր շուկաների հետ աշխատելն է, զինված ուժերում բարեփոխումներն են, Հայաստանի տնտեսության աճն է, Հայաստանի արտաքին քաղաքական դիվերսիֆիկացիան է, ո՞րն է այդ վախի աղբյուրը։ Գիտեք, երբեմն ինձ թվում է Ալիևը մեզ շատ ավելի լավ է ճանաչում, քան մենք ինքներս մեզ, որովհետև այս հայտարարությունները անում էր նույնիսկ 44 օրերից անմիջապես հետո, այն ժամանակ նոր սպառազինության մասին դեռևս խոսք չկար, ոչ Ֆրանսիայից, ոչ Հնդկաստանից, բայց ինքը ասում էր, որ չենք թողելու, որ Հայաստանը զինվի, հանկարծ մտներովը չանցնի, մտածեք ռազմական ճանապարհով այդ տարածքները հետ բերելու եւ այլնի մասին։ Եվ այս ամենին նաեւ գումարվեցին որոշ գործոններ։ Հայաստանը այս 2-3 տարիների ընթացքում բավականին լուրջ պայմանագրեր է կնքել սպառազինության ձեռքբերման շուրջ, նաեւ մեկ այլ, այսպես, ցուցիչ էր, այսօր նա դրա մասին էլ հայտարարեց, որ իրենք Հայաստանին ամեն կերպ առաջարկում են լուծարել ԵԱԿ-ի Մինսկի խումբը, բայց Հայաստանը չի գնում դա, եւ դրանից նաեւ իրենք հեռու գնացող եզրակացություններ են անում, որ Հայաստանը չի ցանկանում Ղարաբաղյան հարցը փակել եւ նետել պատմության աղբար կա։ Վերջերս, եթե ճիշտ եմ հիշում, Ալիևը խոսում էր, որ ռազմական ծախսերի իջեցում են անում եւ այլն, բայց այսօր իրենց մեջլիսում հայտարարում է, որ պետք ավելացնում են ռազմական ծախսերը, ռազմական բյուջեն, որ ինչ-որ սպառնալիքների մասին է խոսում, հնարավոր պատերազմների, ինչ-որ հակամարտությունների մասին է խոսում։ Այո, այս գալիք 2025 թվականի համար Ադրբեջանի ռազմական բյուջեով ծախսերը որոշակիորեն պակասել են, ավելի կոնկրետ 6.6%-ով, բայց սա մեզ չպետք է թյուրիմացիա մեջ գցի, որովհետև մի շատ կարևոր նրբություն կա, որ պետք է մենք իմանանք։ Ադրբեջանի բյուջեում ամենակարևոր, այսպես, տեղը հատկացվում է նավթից, ավելի կոնկրետ, նավթից ստացված եկամուտներին։ Այս 2024 թվականի համար 1 բարել նավթի գինը հաշվարկված էր $75, իսկ 2025 թվականի համար բյուջեում նախատեսվում է $70-ի չափով են հաշվարկները արվել,
Բայց տարվա ընթացքում այն կարող է փոփոխվել։ Մասնավորապես այս տարի, երբ որ տեսան, որ նավթային եկամուտները սպասվածից ավելի շատ են, եւս լրացուցիչ $500 միլիոն հատկացվեց ռազմական բյուջեին։ Այս տարվա ռազմական բյուջեն Ադրբեջանի նախատեսված էր 3.6-3.7 միլիարդ դոլարի սահմաններում, բայց երբ որ տեսան, որ ավելի շատ է իրենց եկամուտները, եւս $500 միլիոն հատկացրեցին նոր սպառազինությունների ձեռքբերմանը, եւ բացի դրանից էլ կան երբեմն իրենք անում են գնումներ, ռազմական գնումներ, որոնք որ չեն արտացոլվում բյուջեում, այնպես որ 2025-ի համարը չի բացառվում, որ տարվա կեսերից իրենք կարող են բյուջեն փոփոխությունների ենթարկել, այդ ամենը չկապված է, թե ինչպեսի կլինի նավթային եկամուտները, եթե նավթի համաշխարհային գները իջնեն, հնարավոր է բյուջեն այդպես էլ պահեն, իսկ եթե սպասվածից ավելի շատ լինեն եկամուտները, իրենք ես կարծում եմ ելի լրացուցիչ հատկացումներ կանեն ռազմական ոլորտին։ Այսինքն ադրբեջանական կողմը որևէ ձևով չի գնում խաղաղության պայմանը։ Իհարկե չի գնում, այն որ իրենք են լրացուցիչ, այսպես ագրեսիվ տեմպերով սպառազինվում, այն որ Հայաստանի առջև լրացուցիչ պայմաններ են դնում, այն է փոփոխեք սահմանադրությունը, այդ դեպքում միայն կգնան խաղաղության պայմանագրի, եւ մի շարք այլ գործոններ հաշվի առնելով արդեն վստահաբար կարելի ասել, որ Ադրբեջանը որևէ կերպ չի ցանկանում խաղաղության պայմանագիր հաստատել։ Այստեղ հարցը մի քիչ այլ կերպ է, եթե իրենք մտածում են, որ Հայաստանը կարող է ինչ-որ մի պայի գնալ ռևանշիզմի, ապա հարցը առաջանում, ինչու չեն հիմա գնում խաղաղության պայմանագրի ստորագրմանը, քանի դեռ դրա հնարավորությունը կա։ Ես կարծում եմ, որ Ալիևը դա չի անում երկու նպատակով։ Առաջին, նա Պուտինին խոսք է տվել, որը կեպ չի ստորագրելու խաղաղության պայմանագրի արևմուտքի հովանու ներքո, և երկրորդն էլ իրենք կարծում են, որ այդ ռևանշիստական մղումները թեկուզ կան, բայց իրենք այժմ այնքան ուժեղ են Հայաստանից, որ կարող են դեռևս բաներ կորզել Հայաստանին, դեռևս իրենք հույսեր են փայփայում միջանցքի թեմայով եւ մի շարք այլ անկլավների թեմայով, եւ հենց այս պատճառներով ինքը չի գնում խաղաղության պայմանագրի ստորագրմանը։ Այսինքն խաղաղության պայմանագիր կստորագրվի, եթե դա լինի ռուսական հարթակում։ Այդպես է խոսք տվել Ալիևը Պուտինին, եւ սա իմ կարծիքը չէ, միայն նաեւ ադրբեջանցի որոշ այլ փորձագետներ են ասում, այդտում նաեւ ձեր եթերում հաճախակի հյուրընկալող Արիֆ Յունուսը մի քանի անգամ ասել, իսկ նա բավականին լավ կոնֆլիկտաբան է, շատ լավ հասկանում է Ալիևյան ռեժիմի բնույթը, եւ բայց մյուս կողմից էլ իրենք գիտեն, որ Հայաստանը չի գնալու Ռուսաստանի ռուսական հարթակում խաղաղության պայմանագրի ստորագրման, որովհետև հայկական Հայաստանի իշխանության որոշ ներկայացուցիչներ արդեն իսկ բաց տեքստով հայտարարել են, որ մենք արդեն տեսել ենք, թե ինչ է նշանակում ռուսական խաղապահություն, ռուսական միջնորդություն։ Հայաստանի իշխանությունները ասել են, որ քանի որ Ռուսաստանը տապալվել է Արցախում իր մանդատը, տապալել է իր մանդատը, այլևս որևէ պարագայում ռուսական հարթակում խաղաղություն չի ստորագրել։ Այսինքն հարցը մտնում է փակուղի։ Ալիևն ասում է, եկեք գնանք ռուսական հարթակում ստորագրենք խաղաղության պայմանագիրը, հայկական կողմը պնդում է, որ դա պետք է լինի արևմուտքի հովանու ներքո, որովհետև վարչապետ Փաշինյանն էլ մի քանի անգամ հայտարարել է, որ խաղաղության պայմանագիրը պետք է ունենա երաշխավորներ, ու քանի որ Հայաստանը այլևս չի վստահում Ռուսաստանին, մնում է այդ երաշխավորները լինեն արևմտյան միջնորդները։ Որին համաձայն։ Որին համաձայն չէ Ալիևը, Ալիևը եւ Ռուսաստանը։ Եվ հայտնվում ենք փակուղում։ Փակուղումը չեն կարող հայտնվել։ Եվ դրանից ելքը ինչպես է։ Դե երկը այն է, որ միգուցե տրիվիալ բան եմ ասում շատ, մենք էլ պետք է սպառազինվենք, մեր բանակն էլ արագ տեմպերով արդիականացնենք, որովհետև մի կողմից խաղաղության պայմանագիր տեսնում ենք, որ չի ստորագրում, մյուս կողմից էլ որ տեսնում ենք, որ աշխարհի միջազգային հարաբերությունների համակարգն է մեր աչքի առաջ փլուզվում, եւ տեսնում ենք, որ նույնիսկ խաղաղության պայմանագրերը երբեմն շատ հաճախ նույնիսկ չեն երաշխիք չեն դառնում խաղաղության։ Տեսեք, ինչ է կատարվում ռուս-ուկրաինական կոնֆլիկտում, արդեն 1 միլիոնից ավել զոհ եւ վիրավոր կա երկուստեք, բայց ժամանակին 1994 թվականի Բուդապեշտի այդ մեմորանդումով Ռուսաստանը ոչ միայն ճանաչել է Ուկրաինայի տարածքային ամբողջականությունը, այլ նաև պարտավորություն է վերցրել, որ հանկարծ, եթե որևէ մեկը Ուկրաինայի նկատմամբ ոտնձգություն կիրականացնի, իրենք պետք է պաշտպանեն այդ երկիրը։ Տեսնում ենք, որ դա չի աշխատում։ Տեսնում ենք այլ տարածաշրջաններում նորանոր կոնֆլիկտներ են առաջանում կամ հնեցված կոնֆլիկտները պայթում են, այնպես որ միջազգային հարաբերությունների համակարգն էլ կոռոզիայի փլուզման գնում, եւ մենք
բնականաբար մենք էլ պետք է ձեռքներս ծալած չնստենք, մենք էլ պետք է սպառազինվենք, ուժեղանանք, անկախ նրանից կգնքվի թե այս խաղաղության պայմանագիրը թե ոչ, մենք գտնում ենք մի տարածաշրջանում, որտեղ որ կոնֆլիկտները անպակաս են, մեր հարևանները անկանխատեսելի երկրներ են եւ երբեք չգիտենք թե նրանցից ինչ սպասել։ Մենք Եվրոպայի կենտրոնում չենք, որ չմտածենք սպառազինության մասին, մտածենք տնտեսության, մշակույթի եւ այլ բաների մասին։ Եթե ադրբեջանական կողմը ինչպես պնդում է, լուծել է արցախյան հարցը եւ այն փակված է, ապա ինչու է այդպես ջղագրգիր արձագանքում տարբեր պաշտոնյաների, տարբեր կազմակերպությունների հայտարարություններին Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ։ Հա, զոր օրինակ, ամենաթարմ օրինակը Կանադայի արտգործնախարարի հայտարարությունը եւ դրանի պատասխան Ադրբեջանի արտգործնախարարության հայտարարությունը։ Ալիևը ցանկալին իրականության տեղը դրել, իր ընդունումը թե ռազմական ճանապարհով եթե հարցը լուծես, վերջ, ալիևս այս կոնֆլիկտը վերջնականապես լուծված է։ Եվ պատահական չէ, որ նախորդ տարվա հոկտեմբերին նա հրաժարվեց մասնակցել Գրանադայում տեղ ունեցած այդ հանդիպմանը, իսկ Գրանադայի հանդիպման կարևորագույն կետերից մեկն էր, որ Արցախի հայերը միջազգային հովանու ներքո, միջազգային վերահսկողության ներքո պետք է վերադառնան իրենց բնորանը, իրենց հայրենիքը։ Եվ ինքը մտածում է, որ վերջ, այլևս այս հարցը լուծված է, բայց երբ որ տեսնում է, որ ի պատասխան իր այն հայտարարությունների, որ պետք է ԵԱԿ-ը Մինսկի խումբը լուծարվի, բայց արևմուտքից որևէ այսպես կերպով չեն արձագանքում դրան, փաստացիորեն դեմ են արտահայտում դրան, Հայաստանը նույնպես չի համաձայնվում դրան, այսինքն միջազգային խաղացողները, այո, համաձայն են Ադրբեջանի տարածքային ամբողջականությանը, բայց իրենք չեն մտածում, որ այս կոնֆլիկտը լուծվել է, հայերը պետք է վերադառնան իրենց հայրենիք միջազգային հովանու ներքո, եւ այստեղ է, որ Ադրբեջանի իշխանության եւ միջազգային հանրության ընկալումները միմյանցից տարբերվում են, եւ ես կարծում եմ, որ ռուս-ուկրաինական կոնֆլիկտի ավարտից հետո ինչ որ մի պահի նաև արմուտքը սկսել է մեծ ուշադրություն դարձնել նաև այս հարցին։ Հիմա իրենց ամբողջ ուշադրությունը այսպես կենտրոնացված է այս կոնֆլիկտի վրա, մյուս կողմից էլ տեսնում ենք Ռուսաստանը որևէ կերպ Մինսկի համանախագահության ֆորմատով չի փորձում աշխատել այն մյուս երկու երկրների հետ, եւ ես պահին իրոք հարցը մտել է փակող, բայց ես կարծում եմ, որ ինչ որ մի պահի այս հարցը նորից վերադառնալու է միջազգային օրակարգ, եւ իրենք շատ լավ դա հասկանում են։ Մինսկի խմբի հնարավոր լուծարումը, եթե այսպես հա շատ կենցաղային ասեմ, ջրելու է այդ ձեր թվարկած բոլոր իրավունքների հնարավոր իրացումը։ Ոչ, նույնիսկ դա չի ջրելու, որովհետեւ Մինսկի խմբի լուծարումը կնշանակեր, որ կոնֆլիկտը ընդհանրապես փակվում է, բայց արդյոք մենք համակերպել ենք դրան։ Իհարկե չենք համակերպել։ Իհարկե Հայաստանը ինչ որ մի պահի ավելի ուժեղ կերպով, ավելի ինտենսիվ կերպով է դնելու Արցախի հայության վերադարձը իր բնորան, ինչին Ալիևը կտրականապես դեմ է։ Իրենք ուզում էին Արցախ առանց հայերի, ինչը բնականաբար մեր շահերից չի բխում եւ մեր ընկալումներից, եւ ինչ որ մի պահի այս կոնֆլիկտը էլի բացվելու է, նույնիսկ եթե տեսականորեն ասում ԵԱԿ-ը Մինսկի խումբը լուծարվի, բայց ես նաեւ վստահ եմ, որ ԵԱԿ Մինսկի խումբը չի լուծարվելու, քանի դեռ կոնֆլիկտը վերջնականապես չի լուծվել, որը որ բխի երկու երկրների շահերից։ Շնորհակալ։ Ես եմ շնորհակալ։ Զրուցակիցս քաղաքագետ Արմեն Վարդանյանն էր։ Շարունակում ենք այսօր 12:30-ին Արնո Բաբաջանյանի արձանի մոտից Թումանյան փողոց հյուսիսային պողոտա հատման կետից Եվրամիությանն անդամակցելու հարցով Հայաստանում հանրակվե անցկացնելու գործընթացով հանդես եկող նախաձեռնության հեղինակները տեղեկատվական վրանի մոտից մեկնարկել են հայկական Եվրակվեի ստորագրահավաքի քարոզարշավը։ Նրանք իրազեկել են քաղաքացիներին արդեն իսկ ողջ հանրապետության տարածքում մեկնարկած ստորագրահավաքի մասին։ Եվրամիությանն անդամակցելու հարցով հանրակվեի գործընթացը նախաձեռնած քաղաքական ուժերի առաջնորդները, Եվրակվեի նախաձեռնող խմբի անդամները մասնակցել են այդ քարոզչական զբոսանք Քայլերթին։ Քայլերթի մեկնարկին Հանրապետություն կուսակցության առաջնորդ Արամ Սարգսյանը նշել է, կասկած չկա, որ 50,000 ստորագրությունը հավաքվելու է։ Շրջայցելն էլ կարևոր են ժողովրդին իրազեկելու և հիշեցնելու համար։ Անկախ ազգային ժողովում ինչ որոշում կկայացնեն, քանի որ սա նոր քաղաքական բանավեճի թեմա է դառնալու։
Այսինքն 60 օրում 50,000-ը կհավաքվի։ Անկասկած, ես կասկած չունեմ այդ խնդրում, բացարձակ, որ 50,000-ը հավաքելու պրոբլեմա իհարկե չկա, ի՞նչ կա։ Իհարկե դա չի նշանակում, որ մեր ժողովուրդը պիտի հանգիստ նստի տանը։ Մենք կուզենայինք, որ այդ 50,000-ը շատ ավելի արագ հավաքվեր։ Մենք կուզենայինք, որ մեր ժողովուրդը շատ ավելի ակտիվ լիներ։ Հիմի եթե ես ասեմ ամբողջական թիվը, մեր ժողովուրդը կարող է վաղը էլ չգա, ասի բավարարի հավաքվում է։ Դրա համար մաքսիմալ ակտիվությունը պետք է, դրա համար մենք էլ մաքսիմալ ակտիվ, անկախ նրանից ստորագրությունները ինչքան են հավաքվել, մի օրում է 5,000 հավաքվել, թե 10 օրում, մենք պիտի այս այցերը, շրջայցերը կատարենք, մեր ժողովրդին հիշեցնենք, ովքեր ունեն նման ցանկություն, գնան դա անեն, որովհետև մենք կարծում ենք, որ կարևոր գործ ենք անում անկախ դրա արդյունքներից, ինչպիսին կլինի ազգային ժողովում, դա օգտակար է լինելու թե երկրին, թե պետությանը, թե ժողովրդին, անկախ դրա արդյունքներից։ Սա նոր քաղաքական բանավեճի թեմա է դառնալու, որը պիտի դառնա, որը մեր ժողովրդին պիտի հանի հողատու կամ թալանչի այս տարիներին հնչած բանավեճից, ու մենք վերջապես կողմնորոշվենք, թե մենք ինչպիսի պետություն ենք ուզում ու որ ուղղությամբ պարտավոր ենք գնալ ու պիտի գնանք։ Հայաստանի եվրոպական կուսակցության նախագահ Տիգրան Խզմալյանի խոսքով սա իշխանությունների վերջին շանսն է ժողովրդի կամքին դեմ չգնալու և չհամառելու։ Հաջորդ քայլը կլինի 300,000 ստորագրություն հավաքելը, որի պահանջի կատարումը իշխանությունների համար կլինի պարտադիր։ Միայն հանրակրվեի միջոցով։ Հիմա մենք անում ենք առաջին քայլը, եթե իշխանությունը, ազգային ժողովի մեծամասնությունը, պաստորեն դա իշխանական կուսակցությունը համարի և չընդունի դա ի կատարում, ի գործ, ուրեմն մենք կանենք հաջորդ քայլը և 300,000-անոց ստորագրահավաքը լինելու է արդեն ըստ օրենքի պարտադրող։ Սա դեռևս շանս է իրենց չհամառել և չգնալ ժողովրդի կամքին հակառակ։ Շարունակում ենք։ Միջին միջանցք, Եվրամիություն, Կենտրոնական Ասիա, հաղորդակցային ուղիներն ու տերությունների դերը։ Հնդկական Observer Research Foundation-ը ծավալուն հետազոտություն է հրապարակել Միջին միջանցքի, Եվրոպական Միություն, Կենտրոնական Ասիա առևտրային կապի վերականգնման մասին։ Զեկույցի հեղինակ Այջազ Վանին անդրադառնում է տարածաշրջանային հաղորդակցային ուղիներին, տարբեր երկրների դերերին և հակասություններին ու Հնդկաստանի աճող ազդեցությանը։ Եվրամիություն Կենտրոնական Ասիա հարաբերություններ ռուս-ուկրաինական պատերազմի ֆոնին, Եվրամիություն Կենտրոնական Ասիա հարաբերությունների փոփոխվող դինամիկայում մեծանում է միջին միջանցքի նշանակությունը, որը հայտնի է նաև որպես անդրկովկասյան միջազգային տրանսպորտային երթուղի։ Այն կապում է հարավարևելյան Ասիան Եվրոպայի հետ որպես պոտենցիալ այլընտրանքային երթուղի, ինչպես Եվրամիության, այնպես էլ Կենտրոնական Ասիայի համար, մասնավորապես բաժամիջոցների նկատմամբ համապատասխանության խնդիրների համատեքստում։ Զեկույցի հեղինակի կարծիքով միջին միջանցքը կարող է ծառայել որպես ռազմավարական այլընտրանք Եվրոպական և Կենտրոնական Ասիայի, ինչպես նաև Հնդկաստանի միջև առևտրի և կապի դիվերսիֆիկացման համար։ Ուկրաինական պատերազմի հետևանքով Ռուսաստանի դեմ ավելի կոշտ պատժամիջոցները խոչընդոտում են եվրոպական ապրանքների, Ռուսաստանի տարածքով մատակարարումը Կենտրոնական Ասիա և բարդացնում ածխաջրածիններով հարուստ Կենտրոնական Ասիայի անմիջական մուտքը եվրոպական շուկաներ, այդպիսով Եվրամիությանը դրդելով փնտրել Ռուսաստանը շրջանցող այլընտրանքային ուղիներ, Պաղեստինա-Իսրայելական հակամարտությունն էլ իր հերթին կարմիր ծովում մեծացրել է լարվածությունը, ինչը հանգեցրել է բեռների փոխադրման, ծախսերի ավելացման, տարանցման ավելի երկար ժամանակների և տեղափոխման հզորությունների դեֆիցիտի։ Չինաստանի տնտեսական և ռազմավարական աճող ներկայությունը Ռուսաստանի ետնաբակում Եվրամիության և Կենտրոնական Ասիային ավելի է մղում վերագնահատելու իրենց ռազմավարական հարաբերությունները։ Միջին միջանցքը նաև ֆարանսկային դեր ունի Միացյալ Նահանգների ու Եվրամիության հերանկարային մոտեցումներում, պահպանելու տարածաշրջանային ազդեցությունը Կենտրոնական Ասիայում Չինաստան-Ռուսաստան համագործակցության հեգեմոնիային հակակշռելու համար։ 2007-ին Եվրամիությունը ներկայացրեց Կենտրոնական Ասիայի իր ռազմավարությունը,
Հայաստանը, որը այս տարածաշրջանի երկրների էներգետիկ հսկայական պաշարները Եվրոպայի էներգետիկ անվտանգության համար դիտարկում էր որպես կենսական։ Եվրամիության աջակցությունը կենտրոնական Ասիային 2014-ից 2020 թվականներին կազմել է 1.2 միլիարդ դոլար առևտրի, էներգետիկայի, կլիմայի, ջրի և սոցիալ-տնտեսական ոլորտներում։ Այնուամենայնիվ, Եվրամիության կենտրոնացումը ժողովրդավարության, օրենքի գերակայության և մարդու իրավունքների վրա անհանգստություն առաջացրին կենտրոնական Ասիայի ավտորիտար ռեժիմների շրջանում։ Հետևաբար, Եվրոպական միության ազդեցությունը սահմանափակ է մնացել, համեմատած Ռուսաստանի և Չինաստանի ազդեցության։ Կենտրոնական Ասիայում ռուս-չինական աճող համագործակցությունը և Ուկրաինայի պատերազմն այժմ ստիպել են Եվրամիությանը ակտիվացնել Կենտրոնական Ասիայի քաղաքականությունը։ 2019-ին Եվրամիությունը նախաձեռնեց նոր հնարավորություններ ավելի ուժեղ գործընկերության համար, ծրագիրը այս տարածաշրջանի համար։ Կենտրոնական Ասիայի երկրները նույնպես կարևորում են իրենց ռազմավարական ինքնավարությունը հաղորդակցությունների, առևտրի և անվտանգության ոլորտում։ 2022-ից ի վեր Եվրամիության բարձրաստիճան պաշտոնյաների այցերը տարածաշրջան հաճախացել են։ Միջին միջանցք և առևտրի բազմազանացում միջին միջանցքը բազմամոդալ երթուղի է, որը 2013-ին նախաձեռնել են Ադրբեջանը, Վրաստանը, Ղազախստանը և Թուրքիան բազմակողմ համագործակցության միջոցով բարելավելու հաղորդակցությունը և արևելք արևմուտք առևտուրը։ Երթուղին սկսվում է հարավարևելյան Ասիայից ու Չինաստանից և անցնում Կենտրոնական Ասիայով, Կասպից ծովով, Ադրբեջանով, Վրաստանով շարունակվում դեպի Եվրոպական միություն։ 2014-ին տրանսխազախական երկաթգծի բացումից և 2017-ին Վրաստանի տարածքով Թուրքիայի և Ադրբեջանի միջև արդիականացված Բաքու-Թբիլիսի-Կարս երկաթուղու ավարտից հետո միջին միջանցքը ավելի հասանելի դարձավ Եվրասիայի սրտով Չինաստան հասնելու համար։ Երթուղին ներառում է մոտ 4250 կիլոմետր երկարությամբ երկաթգծեր և 500 կիլոմետր ծովային ճանապարհ ու ձգվում դեպի Եվրոպա Թուրքիայի ու Սև ծովի միջոցով։ Համեմատած 10,000 կիլոմետր հեռավորության երկարությամբ հյուսիսային միջանցքի, որով բեռների առաքումը 15-ից 20 օր է տևում և արևելյան Ասիայից Սուեզի ջրանցքով դեպի Եվրոպա ձգվող 20,000 կիլոմետրանոց ծովային ճանապարհի, միջին միջանցքով Չինաստանի հյուսիսարևմտյան Սինցզյան նահանգից փոխադրումը Եվրոպա պահանջում է ընդամենը 10-ից 15 օր։ Ներկայում միջին միջանցքը սպասարկում է 11 անդամ երկրների 25 տրանսպորտային ու լոգիստիկ ընկերություն, որոնք գործում են նավերում, նավահանգիստներում, երկաթուղիներում, տերմինալներում։ Միջին միջանցքի հաջողությունը կարելի է վերագրել այնպիսի երկրների համատեղ ջանքերին, ինչպիսիք են Թուրքիան, Վրաստանը, Ադրբեջանը, Ղազախստանը, Կասպից ծովում երկաթգծերի, նավահանգիստների և սնուցող բեռնափոխադրումների զարգացման գործում։ Երթուղու երկայնքով ենթակառուցվածքների բարելավման հետ մեկտեղ ներտարածաշրջանային առևտուրն ավելացել է միջանցքի երկայնքով գտնվող երկրներում։ Հյուսիսային միջանցքի երկայնքով պատժամիջոցների ֆոնին Եվրամիությունը վերականգնել է հետաքրքրությունը միջին միջանցքի նկատմամբ։ Ռուսաստանի դեմ պատժամիջոցները ստիպել են բեռնափոխադրող ընկերություններին հրաժարվել հյուսիսային միջանցքից, ինչը 2023-ին հանգեցրել է դեպի արևմուտք բեռնափոխադրումների ծավալի 51% անկման և դեպի արևելք 44% անկման։ Մյուս կողմից երթուղուն բաժին էր ընկնում Եվրամիություն-Չինաստան առևտրի ընդամենը 4% և արժեքի 5%։ Ենթակառուցվածքների զարգացում և տարածաշրջանային ինտեգրում միջին միջանցքը ներկայում ունի մոտ 5.8 միլիոն տոննա հզորություն երկու ուղություններով, ինչը նշանակում է մոտ 80,000 կոնտեյներ։ Համաշխարհային բանկի գնահատմամբ մինչև 2030 թվականը բեռնափոխադրումները կկերակպատվեն և միջին միջանցքում գերիշխող տարածաշրջանային առևտուրը դեպի Եվրոպա արդեն։ Այնուամենայնիվ միջանցքը պահանջում է ներդրումներ ենթակառուցվածքների արդիականացման և Կենտրոնական Ասիայի բոլոր երկրների ինտեգրման համար երկաթուղիների և ճանապարհների միջոցով։ Կենտրոնական Ասիայի երկրները մնացել են աշխարհի ամենաքիչ կապակցված տնտեսությունները, չնայած Չինաստանը միլիարդավոր դոլարներ է ներդրել տարածաշրջանում իր գոտի և ճանապարհ նախաձեռնության միջոցով։ Պեկինը առաջնահերթություն է տվել այդ տարածքում իր սեփական աշխարհառազմաբարական և աշխարհատնտեսական շահերին, ածխաջրածնային ռեսուրսների շահագործման և Ռուսաստանի հյուսիսային միջանցքի հետ կապ հաստատելու համար։ Միևնույն ժամանակ Եվրոպական միությունը ընդգծել է տրանսպորտի ու կապի ենթակառուցվածքների արդիականացման կարևորությունը, նախ Կենտրոնական Ասիայի երկրներում, այնուհետև դեպի միջազգային շուկաներ ու միջանցքներ։ 2024-ին Բրյուսելում տեղի ունեցավ Global Gateway Investors Forum-ը երկու տարածաշրջանների միջև կայուն կապը խթանելու նպատակով։
Միացյալ Նահանգների աջակցությամբ Եվրամիությունը եւ համաշխարհային ֆինանսական հաստատությունները խոստացել են 10.8 միլիարդ դոլար ներդնել Կենտրոնական Ասիայում միջին միջանցքի զարգացման համար։ Եվրամիության էներգետիկ ռեսուրսների բազմազանեցումը տասնամյակներ շարունակ, մինչև 2022-ի երրորդ եռամսյակը Ռուսաստանը եղել է նավթի հիմնական մատակարարը, որին բաժին էր ընկնում Եվրամիություն մատակարարվող ածխաջրածինների 25%-ը։ Ռուսաստանը Գերմանիայի էներգետիկայի ամենամեծ մատակարարն է։ Եվրամիությունը ակտիվ խթանում է ածխաջրածինների ներմուծումը Կենտրոնական Ասիայից։ Ղազախստանն ունի գազի առատ պաշարներ եւ նավթի պաշարներով աշխարում է 12-րդն է։ Բացի այդ, այն ունի երրորդ ամենամեծ պաշարները, ուրանի ամենամեծ պաշարները, մինչդեռ Ուզբեկստանը 5-րդն է ուրանի արդյունահանմամբ։ 2021-ից ի վեր Կենտրոնական Ասիան եւ Կասպյան տարածաշրջանը կարեւոր են դարձել Եվրամիության համար բազմազանեցնելու նավթի եւ բնական գազի էներգակիրների ներմուծումը։ 2024-ի առաջին եռամսյակում Ղազախստանը դարձավ Եվրամիություն նավթ մատակարարող երրորդ երկիրը Միացյալ Նահանգներից ու Նորվեգիայից հետո։ Մեր եթերում Կարճատև դադար է, որից հետո շարունակում ենք։ Սիրամուղ չունեմ երկու շաբաթ գրամ հանգստանալու։ Շեֆ ջան, ամեն ինչ արել ենք ալֆավիտին համապատասխան։ Սենց որ նայում եմ, դուք այն ուղերը միջև ետ ձեն եք սովորել։ Ես ինչ ան այդ ծակումով կապել մետ լախ եք բերել։ Շեֆ ջան, կսեմ ֆիրմա կապել է։ Լսի այն 1.50 մ, ֆիրմա, գույքու բոյնա։ Սալիկների 1 քառակուսի մետրը սկսած ընդամենը 1799 դրամից։ Իդեալ համակարգից ձեր բերեք բարձրակարգ եւ նորավոճ կերամիկական սալիկների նշված տեսականին։ 1 քառակուսի մետրը սկսած ընդամենը 1799 դրամից։ Մանրամասները idealsystem.am։ Ֆիրմա Սալիկ է սա։ Սալիկ, ուրեմն Իդեալ։ Իդեալ համակարգ 27 տարի դեպի կատարելություն։ Գնում եմ Եգիպտոս։ Պատրիկիս լավ կնայես։ Ինչ ես դեպքիս նայում։ Դու ես ուզում Եգիպտոս գնաս։ Ուզում եմ, բայց նոր հեռախոսել եմ ուզում։ Թիմում շատ հզոր սմարթֆոն կա։ Կամերան 108 մեգապիքսել։ Հետն էլ իդեալական ուսապարկ են տալիս։ Ու ամենակարևորը, Եգիպտոսի ուղեգիր կարող ես շահել։ Ձերբե թիմից Honor 200 Lite smartphone-ն ամսական սկսած 2400 դրամից եւ ստացիր գեղեցիկ ուսապարկ ու ամենակարևորը՝ հնարավորություն շահելու 100-ից ավել ուղեգրերից մեկը դեպի Եգիպտոս։ Team Telecom Armenia, երկարացրու ամառը։ Հայաստանի ապահով եւ անվտանգ ապագան Եվրոպական Միությունում է։ Անհրաժեշտ է քո ստորագրությունը։ Ստորագրել կարող ես աշխատանքային օրերին եւ ժամերին։ Անհրաժեշտ է միայն անձը հաստատող փաստաթուղթ։ Կարող ես մասնակցել նաեւ էլեկտրոնային ստորագրությամբ։ Դիմիր մոտակա գյուղապետարան, քաղաքապետարան կամ Հայաստանի Հանրապետության գյուղատոսարան եւ ասա՝ ստորագրում եմ։ Հայաստանը շատ մեծ նշանակություն ունեցող երկիր է։ Սա շատ հետաքրքիր հող է։ Յուրաքանչյուր հնագետ պետք է իմանա, թե ինչ է նշանակում Արենիի քարանձավը։ Հայաստանում հնագիտության համար շատ մեծ նյութ կա, ամբողջ կյանքի համար։ Նույնիսկ մեր կյանքը բավարար չէ այդ ամենը տեսնելու, ուսումնասիրելու համար։
եկեղեցին սարքված է մի անհատի գաղապարով, ինչպես որ ինքը ուզել է, հայկական ոչ չգա այստեղ։ Եկեղեցիներ գալիս են ամեն օր, ժամը 7:00-ից բադարակում էր, առանց սարքավակի, առանց երկեցավության։ Ավստրիացիները գալիս են ամեն օր գալիս են։ Հետաքրքիր համատեղում է, որտեղ ես տեսնում նաև Զվարթնոցի այս սյուները նշանը, բայց միևնույն ժամանակ կաթոլիկի այդ հրեշտակները թևերով ոսկեզով։ Հայկական Վիենան օտարերկրացիների աչքերով։ Դիտեք առաջին լրատվականի եթերում։ Շարունակում ենք։ Նևադայի համալսարանի քաղաքագիտության դոցենտ Ներսես Կոպալյանը եւ Մասաչուսեթսի Սթոունհիլ քոլեջի քաղաքագիտության եւ միջազգային հարաբերությունների պրոֆեսոր Աննա Օհանյանը համատեղ հոդված են հրապարակել Հայաստանի աշխարհաքաղաքական ընտրության մասին ԱՄՆ ընտրությունների ֆոնին։ Միացյալ Նահանգների նախընտրական քարոզարշավը մտնում է վճռորոշ փուլ, այժմ առաջադրված թեկնածուները մեծ ուշադրություն են դարձնում Գազայի եւ Ուկրաինայի պատերազմների վրա։ Համահեղինակները նշում են, որ ոչ պակաս կարևոր է նաեւ Հարավային Կովկասը։ Տարածաշրջանում ներկայումս աշխարհաքաղաքական վերափոխումներ են, ականատեսնենք Ռուսաստանից Հայաստանի ռազմավարական շրջադարձին դեպի արևմուտք։ Սա համընկնում է Հայաստանի թշնամական հարևան Ադրբեջանի Ռուսաստանի հետ հարաբերությունների խորացման հետ, երբ Վլադիմիր Պուտինը օգոստոսի 18-ին այցելեց Բաքու հանդիպելու նախագահ Իլհամ Ալիևի հետ։ Ռուսաստանից Հայաստանի շրջադարձը ռազմավարական նշանակություն է տալիս Հարավային Կովկասի եւ Կենտրոնական Ասիայում Միացյալ Նահանգների վարած քաղաքականությանը։ Հայաստանի 2018 թվականի Թավշյա հեղափոխությունը, ի տարբերություն այլ ժողովրդավարական գունավոր հեղափոխությունների, չուներ աշխարհաքաղաքական առանցք դեպի արևմուտք։ Հայաստանի Թավշյա հեղափոխությունը գունավոր հեղափոխություն չէր։ Աշխարհաքաղաքական վեկտորը Հայաստանի ներքաղաքական կյանքում չկար մինչև 2021 թվականը, քանի որ Կրեմլը առանցքային դերակատարում ուներ Հայաստանում։ Այսպիսով, Հայաստանի անվտանգության համակարգը այժմ անջատվում է Ռուսաստանից։ Այն թեքվել է դեպի Միացյալ Նահանգներ, ինչը առավել հստակորեն արտացոլված է հունիսի 11-ին Միացյալ Նահանգների կողմից Հայաստանի հետ հարաբերությունների ռազմավարական գործընկերության վերազինման մեջ։ Այս քայլը նպատակ ունի բարձրացնել Հայաստանի ճկունությունը։ Սա հաջորդեց ապրիլի 5-ին Միացյալ Նահանգներ, Եվրամիություն, Հայաստան համատեղ հանդիպմանը, որի ժամանակ Վաշինգտոնը եւ Բրյուսելը աջակցություն խոստացան Հայաստանի մասնակցությանը ՆԱՏՕ-ի 75-րդ տարեդարձի գագաթնաժողովին եւ ԱՄՆ բանակի հետ Eagle Partner համատեղ զորավարժություններին։ Հուլիսին Սենատի հատկացումների հանձնաժողովը հաստատել է 65 միլիոն դոլարի օգնություն Հայաստանին բարեփոխումների ջանքերը ու Եվրատլանտյան ինտեգրումը առաջ մղելու համար։ Այս աննախադեպ զարգացումները նշանակում են կտրուկ հեռացում Ռուսաստանից, Հայաստանի դարավոր կախվածությունից։ Առնվազն այս պահին դա ավելի շատ արտաքին հարաբերությունների դիվերսիֆիկացում եւ անվտանգության հարցերում առանցք է, քան Ռուսաստանի հետ հարաբերությունների ամբողջական խզում, քանի որ Հայաստանը շարունակում է Ռուսաստանի հետ կապված մնալ իր տնտեսական ու հարաբերական էներգետիկ կախվածությամբ։ Իրականացնելով ռազմավարական տեղաշարժ Ռուսաստանի անվտանգության եւ քաղաքական հովանավորությունից, Հայաստանը հուսով է դիմակայել նենք նեոկայսերական աշխարհաքաղաքականությանը, որը Մոսկվան իրականացնում է իր հետխորհրդային ծայրամասերում ԽՍՀՄ փլուզումից հետո։ Զգալի չափով դեպի արևմուտք անվտանգության տեղաշարժը խթանվել է Ռուսաստանի եւ Ադրբեջանի հարաբերությունների խորացմամբ։ 2020-ին Ադրբեջանի հարձակումից հետո եւ Հայաստանի կողմից աջակցվող Լեռնային Ղարաբաղի սուբյեկտի դեմ Ռուսաստանի միջնորդությամբ զինադադարը վերջ դրեց 44-օրյա պատերազմին ու հանգեցրեց ռուս խաղաղապանների տեղակայմանը։ Թեև Ռուսաստանի հետ Հայաստանի անվտանգության պայմանավորվածությունները չեն տարածվում Հայաստանի միջազգայինորեն ճանաչված տարածքից դուրս հակամարտությունների վրա, Ռուսաստանը չկարողացավ իրականացնել իր միջնորդությամբ ձեռք բերված հրադադարի համաձայնագիրը կամ ապահովել նույնիսկ տարական անվտանգությունը հետպատերազմյան պայմաններում։ Ռուսաստանի աջակցությամբ բացակայություններ, երբ Ադրբեջանը ներխուժեց նաև Հայաստան 2021 թվականի մայիսին Հայաստանի խորհրդանական ընտրությունների ֆոնին, իսկ հետագայում ավելի լայնածավալ ներխուժում իրականացրեց 2022 թվականի սեպտեմբերին, որը կասեցվեց երրորդ ինտենսիվ մարտերից հետո Բաքվի վրա Միացյալ Նահանգների ինտենսիվ ճնշումների արդյունքում։
Ադրբեջանի ագրեսիան եւ ուղակի ներխուժումը Հայաստան պետք է հանգեցնեին Ռուսաստանի հետ Հայաստանի 1996 թվականի երկկողմ պաշտպանության պայմանագրի, ինչպես նաեւ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անվտանգության բազմակողմ պարտավորությունների կատարմանը, սակայն Ռուսաստանը կտրականապես հրաժարվեց կատարել իր պայմանագրային պարտավորությունները եւ իրադարձությունները որակեց որպես սահմանային բախումներ, փաստացիորեն ողջունելով Ադրբեջանի ագրեսիան։ Ի տարբերություն Ռուսաստանի, Ֆրանսիան, Եվրամիությունը, Միացյալ Նահանգները արագ ճանաչեցին Հայաստանի միջազգայնորեն ճանաչված սահմանների նկատմամբ ոտնձգությունը։ Հայաստանում ԱՄՆ ներգրավվածության խոլացումը նվազեցնում է Ռուսաստանի ազդեցությունը Եվրասիայում, թույլատնելով Ռուսաստանի բազմատարածաշրջանային հզորությունը։ Միացյալ Նահանգներ, Հայաստան հարաբերությունների ամրապնդումը եւ Ադրբեջանի հետ սահմանի կայունության ապահովումը մեծացնում է ԱՄՆ-ի նպատակը արևմտյան տարածման ու կենտրոնական Ասիայի հետ կապը, ինչը կարևոր է համաշխարհային տնտեսության վրա ազդեցությունը պահպանելու եւ տարածաշրջանում Չինաստանի ներկայությունը հակազդելու համար։ Բացի այդ, Հայաստանին աջակցելը, որ նավելի ուժեղ ժողովրդավարություն է, քան Վրաստանը, օգնում է Միացյալ Նահանգներին ամրապնդել ժողովրդավարությունը հարավային Կովկասում, օգուտ տալով եւ Եվրամիությանը և Եվրատլանտյան ինտեգրմանը։ Այժմ կներկայացնեմ մի քանի տեղական և միջազգային կարևոր նորություններ։ Սեպտեմբերի 9-ից 20-ը Հայաստանում էին Կանզասի ազգային գվարդիայի ներկայացուցիչները, որոնք Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ներկայացուցիչների հետ դիտարկեցին սերժանտական կազմի ուսուցման ու կատարելագործման հարցերը։ Այս մասին հայտնում են Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանությունից։ Phoenix Palton ծրագիրը արդեն 8 տարի է ընթացքի մեջ և ուշադրության կենտրոնում են արհեստավարժ սերժանտական կազմի ձևավորումը, ինչպես նաև պլանավորման ու առաջնորդման լավագույն փորձը։ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանը այսօր ընդունել է իր հրավերով Հայաստան ժամանած Եվրոպական Միության քրեական արդարադատության գործակալության հայտնի Եվրաջաստի նախագահ Հադիսլավ Համրանին։ Այս մասին հայտնում են գլխավոր դատախազությունից։ Աննա Վարդապետյանը ողջունել է Եվրաջաստի նախագահին Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությունում ու նշել, որ մեկ տարվա ընթացքում տեղի ունեցող երկրորդ հանդիպումը վկայում է երկու գերատեսչությունների միջև արդյունավետ աշխատանքի և հետագա փոխգործակցությունը զարգացնելու պատրաստակամության մասին։ Այս համատեքստում Հանրապետության գլխավոր դատախազը կարևորել է 2024 թվականի ապրիլի 5-ին Բրյուսելում ստորագրված Հայաստանի Հանրապետության ու Եվրոպական Միության միջև Հայաստանի Հանրապետության քրեական վարույթներով իրավական համագործակցության ոլորտում իրավասում արմինների ու Եվրոպական Միության քրեական արդարադատության ոլորտում համագործակցության գործակալության Եվրաջաստի միջև համագործակցության մասին համաձայնագիրը, որը սեպտեմբերի 10-ին վավերացվել է Հայաստանի ազգային ժողովի կողմից։ Համաձայնագիրը հնարավորություն նախատեսում Եվրաջաստ գործողել համագործակցության հարցերով դատախազ։ Դատախազության ներկայացվածությունը Եվրաջաստում հնարավորություն կտա օպերատիվ կերպով ապահովել Եվրամիության անդամ եւ երրորդ պետությունների կոնտակտային անձանց հետ հնարավորություն կընձեռի Հայաստանի Հանրապետությունում նախաձեռնված քրեական վարույթներով իրականացնել առավել արդյունավետ միջազգային իրավական համագործակցություն։ Սա մեր հերթական քայլն է դեպի Եվրոպական Միություն։ Վստահ եմ, որ համաձայնագիրը կնպաստի Եվրաջաստի շրջանակներում Հայաստանի Հանրապետության և օտարերկրապետությունների իրավասում արմինների միջև համագործակցությունը, կազմակերպված հանցավորության, ահաբեկչության, փողերի լվացման և մի շարք այլ անդրազգային հանցագործությունների դեմ պայքարում, ընդգծել է Աննա Վարդապետյանը և հավելել, որ այսօր ստորագրվող աշխատանքային պայմանավորվածությունը Հայաստանին մեկ քայլով կմոտեցնի համաձայնագրի դրույթների լիարժեք իրականացմանը։ Եվրաջաստի նախագահ Հադիսլավ Համրանն էլ նշել է, այսօր ստորագրվող աշխատանքային պայմանավորվածությամբ Հայաստանին կտրվեն Եվրաջաստ մուտք գործելու բանալիները։ Հայաստանը, որը մեր արժեքավոր գործընկերն է, Եվրաջաստին միանալու այս քայլով աշխարհին փոխանցում է շատ կարևոր հաղորդագրություն, ցույց տալով, որ հավատարիմ է օրենքի գերակայության սկզբունքներին։ Սեպտեմբերի 23-ին գիշերը ռուսական ուժերը հարվածներ են հասցրել Զապարոժիեին։ Տեղի իշխանությունների հաղորդմամբ նախնական տվյալներով տուժել է 16 մարդ, այդ թվում 1 երեխա։ Շրջանային ռազմական վարչակազմի ղեկավար Ֆեդորովը Telegram-ում գրել է քաղաքում ավերածությունների եւ հրդեհների մասին։ Նրա խոսքով տուժածներին օգնություն է ցուցաբերվում։ Ռուս զինվորականները 6 հրթիռ են արձակել շրջկենտրոնի եւ շրջանի տարածքում, պարզաբանել է Զապարոժիեի շրջանի ազգային ոստիկանությունը։ Քաղաքացիական ենթակառուցվածք է տուժել։ Ոստիկանության տվյալներով հրդեհվել են նաեւ կայանված մեքենաներ, վնասվել մոտակա բնակելի շենքերը։
Արբանյակային նոր լուսանկարներում երևում է մեծ խառնարան ռուսական տիեզերակայանում, որը փորձագետների կարծիքով կարող է միջմայրցամաքային բալիստիկ հրթիռի անհաջող փորձարկման արդյունք լինել։ Սեպտեմբերի 21-ին Ռուսաստանի հյուսիսային Արխանգելսկի մարզում գտնվող Պլեսեցկի տիեզերակայանի նկարներում, որոնք ազատությունը ստացել է Planet Labs-ից, տեսանելի են նաև 4 հրշեջ մեքենաներ։ Հետախուզական վերլուծաբանը պատկերներն ուսումնասիրելուց հետո պնդել է, որ անցքը կարող էր առաջանալ RS-28 սարմատ բալիստիկ հրթիռի պայթյունից։ Այլ վերլուծաբաններ նույնպես համաձայնել են այս վարկածի հետ։ Եթե սա ճիշտ է, ապա սա կլինի սարմատի ձախողված արձակման արդեն 4-րդ դեպքը։ Սարմատը հեղուկ վառելիքով աշխատող հրթիռ է, որը մինչև 18,000 կիլոմետր հեռավորություն ունի։ Այսքանն էինք նախատեսել այս ժամի համար, հուսամ եթերը ձեզ հետաքրքիր էր։ Ես Ժիրայր Ոսկանյանն եմ, մնացեք առաջինի հետ։ Հայաստանի ապահով և անվտանգ ապագան Եվրոպական Միությունում է։ Անհրաժեշտ է քո ստորագրությունը։ Ստորագրել կարող ես աշխատանքային օրերին և ժամերին։ Անհրաժեշտ է միայն անձը հաստատող փաստաթուղթ։ Կարող ես մասնակցել նաև էլեկտրոնային ստորագրությամբ։ Դիմիր մոտակա գյուղապետարան, քաղաքապետարան կամ Հայաստանի Հանրապետության գյուղատոսարան և ասա «Ստորագրում եմ»։ Իրավունք չունեմ երկու շաբաթ գրամ հանգստանալու։ Շեֆ ջան, ամեն ինչ արել ենք ալֆավիտին համապատասխան։ Սենց որ նայում եմ, դուք այդ ուղերը միջև ետ ձեն եք սովորել։ Ես ինչ ան այդ ծագումով կապել մետ լախ եք բերել։ Շեֆ ջան, կսեմ ֆիրմա կախել է։ Լսի այն 1.50 մ, ֆիրմե, գույքու բոյնա։ Սալիկների 1 քառակուսի մետրը սկսած ընդամենը 1799 դրամից։ Իդեալ համակարգից ձեր բերեք բարձրակարգ և նորավոչ կերամիկական սալիկների նշված տեսականին։ 1 քառակուսի մետրը սկսած ընդամենը 1799 դրամից։ Մանրամասները idealsystem.am։ Ֆիրմա Սալիկ է սա։ Սալիկ, ուրեմն Իդեալ։ Իդեալ համակարգ 27 տարի դեպի կատարելություն։ Գնում եմ Եգիպտոս։ Պատրիկիս լավ կնայես։ Ինչ ես դեռ կիսնայում։ Դու ես ուզում Եգիպտոս գնաս։ Ուզում եմ, բայց նոր հեռախոսել եմ ուզում։ Թիմում շատ հզոր սմարթֆոն կա։ Կամերան 108 մեգապիքսել։ Հետն էլ իդեալական ուսապարկ են տալիս։ Ու ամենակարևորը, Եգիպտոսի ուղեգիր կարող ես շահել։ Ձերբեր թիմից Honor 200 Lite սմարթֆոնն ամսական սկսած 2400 դրամից և ստացիր գեղեցիկ ուսապարկ ու ամենակարևորը հնարավորություն շահելու 100-ից ավել ուղեգներից մեկը դեպի Եգիպտոս։ Team Telecom Armenia, երկարացրու ամառը։ Օպերատիվ անաչար բազմակողմանի վերլուծված եւ վստահելի լրատվությունը մեր առաքելությունն է։ Մենք փող չենք հայցում, օգնություն չենք խնդրում, հովանավոր չունենք, մեզ չի օգնում ամերիկյան կառավարությունը կամ եվրոպական միությունը։ Մեր ուժը 500,000 եւ ավել YouTube-յան եւ շուրջ 1,000,000 Facebook-յան բաժանորդներն են։ Ուզում եք աջակցել մեզ, հավանեք այս թողարկումը, ձեր դրած 1 լայքը հնարավորություն կտա բազմապատկել մեր տեսանելիությունն ու հասանելիությունը։ Այսպես է աշխատում YouTube-յան եւ Facebook-յան ալգորիթմը։ Ձեր մի լայքով օգնեք մեզ, իսկ մենք խոստանում ենք ամեն օր ամենավերջին թարմ լուրերով անխափան եթերում լինել։ Վերջին եւ ստուգված լուրերը իմացեք առաջինը։